Բարեկամ Իրանում տեղի ունեցած ողբերգական դեպքի մասին հրավառ նյութերի բռնկումից Թերանում Չարշանբե Սուրի տոնակատարության ժամանակ 7 մարդ է զոհվել, ավելի քան 140-ը վիրավորվել են։ Տուժածների մի մասը կորցրել է վերջույթները։ Երեք առավոտյան իրավապահները հորդորել էին քաղաքացիներին տոնակատարության ժամանակ պահել անվտանգության կանոնները։ Նման դեպքերը կանխելու համար Իրանի իշխանությունը որոշել է հաջորդ տարի տոնակատարության ժամանակ խիստ միջոցառումներ ձեռնարկել։ Հրավառ նյութերը կապ չունեն մեր տոնի հետ։ Չարշանբե Սուրի տոնին պետք է խարույկ վառել, սիրելիներին նվերներով ուրախացնել։ Ցավալի է, որ հիմա ժողովուրդն այդ հրավառ նյութերից է երջանկանում։